Չէին սպասում հաղորդման շրջանակներում բացահայտում ենք հրաշամանուկ Միքայել Հակոբյանին։ Երևի մի ամսում ամբողջ շքամուտքը զարդարված էր։ Նկարչությունը քեզ դուր է գալիս։ Մի փոքր։ Աշխատասենյակ թե թանգարան։ Այստեղ ունեմ շատ գրքեր, որոնք եւ կան եւ կարդացել եմ եւ չեմ կարդացել։ Այստեղ ունեմ նաեւ մի շարք հին ապրանքներ, որոնցով ես օգտվում եմ։ Կարևոր հանգամանք լավ արդյունքի հասնելու համար։ Եթե դա վերաբերվում է կրթությանը, գիտությանը, ուրեմն անպայման պետք է ծնողը առաջնորդի, ուղղորդի, որովհետև դա երեխային հետո տալիս է արդյունք։ Մի շարք ռեկորդների եւ հատուկ ունակությունների շարքից։ Հայելային ձևագիր։ Ես գրում եմ եւ մինչեւ հայելու դիմաց չպահեք չեք կարող կարդալ։ Ես քեզ սիրում եմ, я тебя люблю, I love you եւ je t'aime։ Չէին սպասում Միքայել Հակոբյանի հետ։ Կիրակի ժամը 12-ից դիտեք միայն չէին սպասում.am կայքում կամ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մառանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.